Աղաղություն բոլորիս, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի եղբայրներ, քույրեր, կուզենամ մենք սրտանց ասենք փառք մեր Տիրոջը, փառավորվի նրա Սուրբ Անունը, որովհետև ինքն է մեզ այսօր բերել էստեղ, ինքն է մեզ հավաքել, այսօր որ մենք կանք, շնչում ենք, ապրում ենք, սա մեր Տիրոջ շնորհքն է, եղբայրներ, քույրեր ջան, ես չգիտեմ, այդպես երևի կարիք կա, կուզենամ փոխանցեմ նաև, ես Փարիզից եմ եկել, մեր Փարիզի եղբայրներից, քույրերից, սիրո ողջույններ ձեզ բոլորիդ, Քրիստոսով եղբայրներ, քույրեր, մենք էլ փոխանցենք, ես էլ փոխանցեմ, Տերը օրհնի, օրհնյալ է մեր Աստվածը, իրոք եղբայրներ, քույրեր, մենք երանելի մարդիկ ենք, որ ողորմություն ենք գտել Տիրոջից, որ մենք այսօր Աստծո զավակներ ենք կոչվում, որ Աստված իր որդու Հիսուս Քրիստոսի շնորհքով մեզ փրկել է, փառք Տիրոջը դրա համար, եղբայրներ ջան, քույրեր ջան, մենք իրոք այսօր շատ դժվար ժամանակներ ենք ապրում և սա ոչ միայն վերաբերվում է մեր երկրի հետ կապված, այսօր աշխարհն է ամբողջովին խառնված և շատ հետարքիր է, ես լսում էի Սոս եղբոր այդ խոսքի նյութը, թեման, շատ կարևոր է այսօր եղբայրներ, քույրեր, թե իրապես մենք ում ենք լսում, արդյոք մենք ձգտում ենք, փորձում ենք, լսենք Տիրոջ ձայնը, Տիրոջ կանչը, Տերը ինչ ա ուզում այսօր ասի մեզ, եղբայրներ, քույրեր, և սա շատ կարևոր բան է, եղբայրներ ջան, քույրեր ջան, և ես կարծում եմ, որ բոլոր այս խնդիրների պատճառը և հետևանքը դարձյալ հավատքն է, որ այսօր Աստված ուզում է, որ մենք ամեն մեկս ամբողջովին վստահենք Տիրոջը, հավատանք Տիրոջը, եղբայրներ, քույրեր ջան, սա շատ կարևոր մի բան է Աստծո համար, որ իր ստեղծած մարդը ճանաչի իր ստեղծողին, հավատա իր ստեղծողին և վստահի նրան, և հիշում եք Տեր Հիսուսը այդպիսի խոսքերը ասում, ասում է, եթե մեկը, եթե հավատաս սրտում և ամբողջովին հավատաս և ասես այս ծառին վերկաց և այս լեռանը վերկաց և ծովը ընկիր, պիտի կատարվի, եղբայրներ, քույրեր ջան, շատ կարևոր է մեր հավատքը, և կուզենամ ասեմ, որ ամեն բան հավատքի հետևանք է, եղբայրներ, քույրեր, և սերը, և բարի վարմունքը, ամեն բան գալիս է հավատքից, ես ուզում եմ միտեղ կարդամ, թող Տերը փառավորվի, և պատահական չի, որ մենք տեսնում ենք, որ Աստված շատ դեպքերում, Աստծո շատ սիրելի մարդկանց հավատացյալների և հին ուխտից և նոր ուխտի մեջ այդպես կարծես շատ դժվար նեղ ճանապարհով անցկացնում, և նրա նպատակը միայն մի բան է Աստված, որ տեսնի այդ հավատքը մարդու մեջ. Ես ուզում եմ կարդամ մի տեղ Հովանու, առաջի թուղթ Հովանու, 5-րդ գլխի մեջ, եղբայրներ, քույրեր, գրված է, որ ամեն ով, որ կհավատա, թե Հիսուսը Քրիստոսն է, Աստծուց մեջ ծնած է, ամեն ով, որ ծնողը կսիրե, անկեղծ ծնածն էլ կսիրե, ասով կճանչնանք, թե Աստծո որդիները կսիրենք, երբ Աստծո սիրենք ու անոր պատվիրանքները պահենք, վասնզի ասիկայ Աստծո սերը, որ անոր պատվիրանքները պահենք, և անոր պատվիրանքները ծանր բան չեն, վասնզի ան, որ Աստուծո մեջ ծնած է, աշխարհին կհաղթե, մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե, եղբայրներ, քույրեր, տեսեք, Հովանես ավետարանիչը առաքյալը ասում է, որ ինչն է, որ կհաղթե աշխարհին, այլ հավատքն է, որ կհաղթե աշխարհին, եղբայրներ, քույրեր, և ասում է, մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե, ով է, որ աշխարհին կհաղթե, եթե ոչ անիկա, որ կհավատա, թե Հիսուս Աստծո որդին է, ամեն, եղբայրներ, քույրեր, մենք հավատում ենք, որ Հիսուս Աստծո որդին է,
Մենք հավատում ենք, որ Աստված մեր Տերը մեզ հետ է։ Այսօր ես որ եկա այստեղ, եղբայրները սաղմոս էին կարդում, 46 սաղմոսը, ես կուզենամ մի փոքր նորից կանգ առնենք այդ խոսքերի վրա, 46 սաղմոսը, եղբայրներ, քույրեր, և շատ չեմ ուզենա երկարացնեմ, որովհետև եղբայրներն էլ խոսելիք ունեն, բայց ես մի բան իմ սրտին դրվեց, ես ուզում եմ, որ այստեղ մեր մեջ, որովհետև մենք այստեղ եկել ենք երկրպակելու, փառաբանելու, պաշտելու մեր Տիրոջը, որովհետև ինքն է արարիչը, ինքն է երկրի ու երկնքի Տերը, և թող իրապես փառավորվի մեր Տերը, թագավորի ինքը մեր սրտերում, ինքը լինի մեր կյանքի ամենաբարձր, ամենաթանկ տեղում։ Եղբայրներ, քույրեր, կարդացին Սաղմոսը, ասում է, Աստված մեր ապավենն ու զորությունն է, նեղությունների մեջ պիտի միշտ պատրաստ է օգնելու, նեղությունների մեջ միշտ պատրաստ է օգնելու, և տեսեք, ասում է, անոր համար պիտի չվախենանք, ինչի համար պիտի չվախենանք, որովհետև Աստված Տերը մեր օգնականն է, ինքը նեղությունների մեջ մեզ հետ է, յուրաքանչյուրիս կյանքում, յուրաքանչյուրիս ընտանիքում, երկրում, մեր ազգի մեջ նեղություններ կան, դժվարություններ կան, բայց մենք պետք է հավատանք, որ Աստված մեզ հետ է, ինքը պատրաստ է մեզ օգնել, և հետարքիրը, եղբայրներ, քույրեր, երբ որ մենք կարդում ենք երրորդ համարից, երրորդ խոսքից, տեսեք ինչպիսի նկարագրություն է նկարագրվում այստեղ, ասում է, թեև անոր ջրերը գոռան, երկրորդից ասում է, թեև երկիրը փոխվի ու լեռները ծովի մեջտեղը ձգվեն, թեև անոր ջրերը գոռան ու պղտորին, լեռները դողան անոր ուռելովը, եղբայրներ, քույրեր, սա նկարագրում է մի կարելի ասել սարսափելի տեսարան, միգուցե երկրաշարժ, միգուցե աշխարը արդեն այսպես են որ ասում են շուռ է գալիս աշխարը, երկնքից ամեն ինչ կարող է թափվի, երկիրը կարող է ճեղքվի, ամեն բան լինի, այսինքն մեր աչքերը սա կարող է տեսնի նույնիսկ, բայց մենք ասում ենք պիտի չվախենանք, այս բոլոր բաները նույնիսկ տեսնելով մենք պիտի չվախենանք, որովհետև ասում ենք գետի վտակները պիտի ուրախացնեն Աստծո քաղաքը, բարձրալի սուրբ բնակարանները ամեն, Տերը փառավորվի, եղբայրներ, քույրեր ջան, օրհնյալ է մեր Տերը, և այս աղոթքները, որ այս ծոմապահություն աղոթքներ, մենք հավատում ենք, որ Աստված լսում է այդ բոլոր բաները, այդ բոլոր բաները իրա սեղանի, իրա սրբարանի, սուրբ սեղանի առաջ է դրված, ուզում եմ այդ տողերը կարդանք, և մենք գանք աղոթքի, հավատքով, եղբայրներ, քույրեր ջան, խնդրենք Տիրոջը, որովհետև մեր աղոթքները եղբայրը հիշեցրեց նորից առավոտյան, ասում է 8-րդ գլխի մեջ հայտնության, ասում է ուրիշ հրեշտակ մը եկավ, սեղանի առջև կանգնեցավ, ոսկեղեն խնկանոց մը ուներ, իրեն շատ խունք տրվեցավ, որպիսի բոլոր սուրբերու աղոթքներուն հետ աթոռի առջև եղող, եղող ոսկե սեղանի վրա մատուցան է, խունկերուն ծուխը սուրբերուն աղոթքներն էին, եղբայրներ, քույրեր ջան, ասում է աղոթքներուն հետ հրեշտակին ձեռքը Աստծո առջև ելավ, հրեշտակը առավ, ասում է խնկանոցը ու անոր մեջ սեղանին կրակեն լեցուց և ձգեց երկրի վրա ձայներ և որոտումներ ու փայլակներ, երկրաշարժ եղավ, եղբայրներ, քույրեր ջան, ամեն ինչ հնարավոր է մենք տեսնենք, ամեն բան կարող է փոխվի մի պահիտակ, ամեն բան կարող է մեզ թվա, թե վերջն է, բայց մենք մեր հույսը պիտի միայն Տիրոջ վրա դնենք, փառավորվի մեր Տիրոջ անունը, եղբայրներ, քույրեր ջան, ես ուզում եմ ավարտեմ, չեմ ուզում երկարացնեմ, բայց ուզում եմ հորդորեմ ինձանից սկսած մեզ յուրաքանչյուրիս, որ մենք մեր հավատքը ամուր բռնենք, մենք ոչ մի վարկյան չկասկածենք Տիրոջ ողորմության վրա, Տիրոջ գթության վրա, և նրա ամենակարող զորավոր ձեռքը,
vor ինքը կարող է ամեն բան անի։ Մենք տեսել ենք, լսել ենք, կարդացել ենք հին ուխտի մեջ, ինչքան ազգեր ու ինչքան, ասենք, դժվարություններ են եղել Իսրայելի կյանքում, բայց Աստված, երբ որ Իսրայելը խոնարհվել է, երբ որ նրանք իրանց սրտերը բացել են Աստծո առաջ, Աստված հրաշքով նրանց ազատել է, հրաշքով փրկել է, Եվ այսօր մենք էլ հավատում ենք, որ Աստված, մենք չնայենք այս երևույթներին, Աստված հրաշքով մեր ազգը, մեր երկիրը, որպես առաջի քրիստոնյա երկիր, որ կրում է Հիսուս Քրիստոսի անունը, Աստված տեղյակ է այս ամեն ինչից, ու ես հավատում եմ, որ Տերը փրկելու է մեզ, փառք տանք Տիրոջ, եկեք, եղբայրներ ջան, քույրեր ջան, կանգնենք Տիրոջ առաջ, աղոթենք